ավելի միջազգային իրավունքի տեսանկյունից այսօր մեր առջև ծառացած այնպիսի լրջագույն հարցին, ինչպիսին այսպես կոչված խաղաղության պայմանագրի կնքումն է եւ սահմանազատումը ու սահմանանշումը։ Թող տպավորություն չստեղծի, որ որևէ մեկը դեմ է խաղաղության պայմանագրի կնքելուն կամ պետությունների միջև սահմանազատմանը, բայց դրանից առաջ առաջին հերթին պիտի հստակեցվի որն է այն իրավական հիմքը, որի վրա դա պիտի տեղի ունենա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանը իր առաջին իսկ փաստաթղթով 1991 թվականի հոկտեմբերի 18-ի պետականության վերականգնման մասին սահմանադրական ակտով հրաժարվել է սովետական իրավապայմանագրային հիմքից եւ իրեն հռչակել առաջին հանրապետության իրավահաջող շարունակությունը ուղղակիորեն։ Բնականաբար որևէ հղում ներկա վարչական գծերի որպես միջպետական սահման չկա եւ չի կարող լինել եւ որևէ իշխանություն կլինի Նիկոլ Փաշինյանը թե խորհրդարանը, որ այս վարչական սահմանները կփորձի ճանաչել պետական սահմանները, նշանակում է ինքը տարածքային ամբողջականության երաշխավորից վերածվում է տարածքային ամբողջական ոտնահարողի եւ կատարում է դավաճանական գործողություն։ Դա քրեորեն պատժելի արարք է։ Ինչ պիտի արվի, շատ պարզ։ Եթե իրենք համարում են իրավահաջորդ առաջի հանրապետության, մենք եւս ուրեմն դրա ձևը կա մի քաղաքակիրթ տարբերակ։ ՄԱԿ-ի դատարան, այսինքն միջազգային Արդարադատության դատարանի ստատուտի 36-րդ հոդվածի 2-րդ մասով կողմերը թող դիմեն այդ նույն դատարանին հստակեցնելու համար այն իրավական հիմքը, որով պիտի որոշվի սահմանը։ Որոշվի իրավական հիմքը, կողմերը կներկայացնեն համապատասխան ամեն կողմ իր փաստաթղթերը, իր կռվանները եւ փաստարկները, դրանից հետո որոշվի։ Այս ձևը պարզապես պատերազմի այն էլ արդեն նշվեց բազմաթիվ բաղադրիչներ ունեցող մեր թշնամու կողմից Հայաստանում պարտադրված անօրինական գործողություն է։ Հստակեցնել իրավական հիմքը, դրա հիման վրա որոշել որն է սահմանը, նոր կատարել սահմանանշում եւ մնացած գործողությունները։ Հակառակ դեպքում կրկնում են անօրինական։ Այսքան։ Այժմ մենք մեր գործունեության մի նոր փուլ ենք մտել, բոլորս հիշում ենք մարտի 16-ի մեր հայտնի հանրահավաք երթը եւ դրա հաջորդող օրերին անմիջապես մի քանի օր հետո բոլորս տեղեկացանք, որ որոշում ընդունվեց արտահայտ ընտրություններ անցկացնելու։ Այդ ժամանակ էլ մենք բարձրացնել էինք, ասելով, որ այդ որոշումը ուղղակի կապ ունի մեր սկսած պայքարի հետ, որովհետև հակառակորդը նկատել էր, թե մեր ընթացքը դեպի ուր կարող է տանել եւ նրանց հաջողվեց արտահայտ ընտրություններ կազմակերպելով խափանել, ժամանակավորապես խափանել մեր ընթացքը։ Սակայն օրին մենք որոշեցինք անպայման մասնակցել ընտրություններին, հնարավորություն տալով մեր ժողովրդին հեշտացնելու մեր ազատագրական պայքարի ընթացքը, այսինքն բոլորի համար բարձ էր, որ երբ մենք մտնեինք ազգային ժողով, այդ ամբիոնը լիարժեք օգտագործելով, պիտի փորձենք խթանել ժողովրդի համախմբումը մոբիլիզացիան եւ լցնել հրապարակները հասնելու մեր նպատակին։ Դժբախտաբար մեր ժողովրդի քիդագից շերտի մեծ մասը կարծես հեռու մնաց այս ընտրությունների մասնակցելուց եւ բնականաբար որ այն թվերը, որ այսօր հայտարարել են մեր քաղաքական ուժի հավաքած թվերը իբր թե մոտ 20,000 են, վստահաբար դա չի, ես վստահ եմ, որ մի քանի անգամ ավել է իրականությունը, սակայն մեր ակնկալիքը դա չէր եւ այդ մասին մենք բարձրացնել էինք, ասելով, որ գիտենք ինչպիսի ընդրական գործող համագարքի հետ գործ ունենք, ինչպիսի գեղձարար համագարքի հետ գործ ունենք, ապա առնվազն պետք է մեր ցայները 10%-ը պետք է 10%-ից ավելին պետք է լիներ, որ նրանք չկարողանային մեր մուտքը թույլ տալ ազգային ժողով։ Դժբախտաբար, ինչպես ասեցի, գիտագից շերտը չսևերվեց բևերի շուրջ եւ այսօր ունենք այնինչ ունենք։ Սակայն քանի որ այսօր ամփոփիչ ասուլիսով ենք հանդես գալիս, ինչպես մեր հայտարարությունում ասվեց, մենք մեր պայքարը շարունակում ենք, մեր ժողովրդին հորդորում ենք պատրաստվել քաղաքական սարդարապետի,
որի միջոցով վերջապես պիտի հաջողենք մեր ծրագիրը կյանքի կոչելու, կարճաժամկետ մասնավորապես նկատի ունենք ժամանակավոր կառավարության ձևավորում, անցումային դրամապանությամբ ծրագիր հստակ երկիր այս ճգնաժամից դուրս բերելու եւ նոր դրանից հետո կարելի է խոսել ընտրությունների, արտահայտ ընտրությունների մասին։ Եվ արդից օգտվելով ուզում եմ դերակացնել մեր ժողովրդին, որ 5 տասնյակից ավելի գործող գրասենյակներ ունենք այսօր Հայաստանի բոլոր շրջաններում, դա ունենք շնորհիվ մեր ժողովրդի աջակցության, արդից օգտվելով նաև շնորհակալություն ենք հայտնում մեր ժողովրդին, որ այս ամիսների ընթացքում աջակցել են մեզ, որ մենք կարողանանք որոշ չափով երևալ մեր ժողովրդի աչքին, այդ աջակցությունը հիմնականում սպիրկից ենք մենք ստացել, ոչ բացարձակապես, բայց հիմնականում ես նաև առանձնացնեի Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայությանը, որը բավականին ակտիվ էր մեզ օժանդակելու հարցում, մեր հորդորն է, որ շարունակե մեր ժողովուրդը շարունակե մեզ օժանդակել եւ ոչ միայն եղած մեր հնարավորությունները պետք է պահպանենք, մենք պետք է բազմապատկենք մեր ակտիվությունը եւ մեր պայքարին պետք է փորձենք շաղախել հնարավորինս մասնակիտացած մոտեցումով շարունակել ազատագրական պայքարը, ուստի խնդրեմ սիրելի ժողովուրդ, խնդրում ենք շարունակել մեզ աջակցել, որ մենք ավելի մեծ թափով, նոր ոգով, նոր շունչով մեր պայքարը շարունակենք, ինչպես բազմաթիվ անգամ հայտարարել ենք, մեր պայքարը անգասելի է, բևերը խաղապար է, այդ խաղապարը գասեցնել հնարավոր չի եւ առաջիկա մեր անելիքներին թե երբ ենք սկսում, երբ է լինելու հանրահավաք, երբ է լինելու շրջանային հավաքներ կամ այլ միջոցառումներ, մենք այժմ պլանավորման փուլում ենք գտնվում, մենք կդերակացնենք մեր ժողովրդին, հորդորում ենք Սփյուռքում ապրող թե հայրենապնակ մեր հայությանը դոկորվեն լավադեսությամբ եւ ինչքան էլ որ իրավիճակը փորձի հուսահատեցնել շատերին, մենք այս վիճակից մեր ժողովրդին դուրս ենք բերելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերին հանձնենք, ասում ներկայացուցիչ։ Աշխատական հարավոտ հետեւենք այդ լուրջ ներկայացրեցիք տարածաշրջանում քաղաքական զարգացումները, փոփոխությունները, որոնք սպասվում են, որոնք այսօրվա քաղաքական ուղղվածության պայմաններում Հայաստանի լավան չեն խոստանալու։ Ես այդպես չասեցի։ Մեր այսօրվա իշխանությունների քաղաքական ուղղվածության պատճառով Դա ուրիշ բան։ Խնդրում եմ մի քանի ուղղություններ ասեք, ինչ եք առաջարկում կոնկրետ, եթե սա մերժում դուք, եթե գաք իշխանություն, ինչ եք առաջարկում անել։ Ուրեմն ես ասեցի եւ հիմա պնդում եմ, որ մենք կանգնած ենք դարակազմիկ տարածաշրջանում եւ ոչ միայն ամբողջ հետխորհրդային տարածքում դարակազմիկ փոփոխությունների առջեւ։ Չտեսնել սա կամ ձև անել, որ չեք տեսնում, ջայլամի քաղաքականություն վարել, սա հանցավոր կեցվածք է, թե իշխանությունների, թե ժողովրդի այդ հատվածի կողմից, որը չի տեսնում եւ ինքն իրեն համոզում է, որ վերջ, ամեն ինչ վերջացել է, հիմա երկրում հաստատվում է քաղաքական համերաշխություն եւ այլն, երկխոսություն է սկսում արդեն արտախորհրդանական ուժերի հետ, մարդիկ գնում վարչապետին շնորհավորում են եւ այլն, սա ջայլամի քաղաքականություն է։ Նման քաղաքականություն վարում էր Սերժիկ Սարգսյանը, երբ որ հերթական ազատ արդար թափանցիկ ընտրություններից հետո բոլոր ուժերի հետ այսպես կոչված երկխոսություն էր վարում, հանրային խորհուրդ էր ստեղծում, որը ոչինչի չբերեց, սա նույն վարվելաձևն է։ Մենք ասում ենք, որ հարկավոր է ճիշտ դիրքավորմամբ օգուտ քաղել այն փոփոխություններից, որոնք իրենց մեջ պարունակում են շատ լուրջ եւ մեծ հնարավորություններ Հայաստանի համար։ Սա նշանակում է, որ այդ փոփոխությունների արդյունքում մեր խորին համոզմամբ Ռուսաստանը հեռանալու է Կովկասից։ Այդ փոփոխությունները բերելու են Պուտինյան Ռուսաստանի թուլացման, տնտեսապես, քաղաքականապես,
Միգուցե նաև Պուտինյան ռեժիմի տապալման շատ մեծ հավանականությամբ եմ սա ասում, որի հետևանքով Ռուսաստանը ստիպված է լինելու հեռանալ ոչ թե Սասնա Ծռերի կամ ԱԺԲ-ի կամ մեկ այլ ուժի պարտադրանքով կամ խնդրանքով, այլ ինքը հեռանալու է Կովկասից ստիպված, ինչպես հեռացավ 1918 թվականին եւ 1991 թվականին։ Փոխարենը Ռուսաստանը ցանկանում է Կովկասը հանձնել իր հեռանալուց առաջ, հանձնել թուրք-ադրբեջանական իր եղբայրներին դաշինքի։ Մենք սա տեսնում ենք ամեն իրենց հերթական քայլի հետևանքով, թե ակնայում ռազմական թուրքական բազա ստեղծելու առումով, թե այս 44 օրյա այսպես կոչված պատերազմի, որը անօրինական էր, որը դավադիր էր, որը ռուսները սանձեցին եւ մեր ձեռքերը կապեցին, որ մենք պարտվենք եւ այլն եւ այլն։ Հիմա, եթե մենք չենք ուզում հայտնվել թուրքական տիրապետության տակ, չենք ուզում հայտնվել թուրքական Կովկասում, մենք պիտի ճիշտ դիրքավորվելով անենք այնպես, որ Հայաստանը դառնա օբյեկտից վերածվի սուբյեկտ, դառնա ինքնիշխան, ազգային ժողովրդավարական պետություն, անցումային փուլի կետերը կատարելուց հետո անցում կատարի գաղութային կամ կիսագաղութային քրեա օլիգարխիկ համակարգից դեպի ազգային ժողովրդավարական երկիր, ճիշտ արտաքին քաղաքականության շնորհիվ, հռչակելով առաջին հանրապետության իրավահաջորդությունը, սեղմի արևմուտքի կողմից մեզ մեկնած ձեռքը, ունենա իրական դաշնակիցներ, Ամերիկայի գլխավոր ոչ ՆԱՏՕ անդամ դաշնակցի կարգավիճակ ստանալու շնորհիվ ստանա իրական անվտանգային երաշխիքներ, ոչ թե օդում գրած հապկի նման կամ Ռուսաստանի այսպես կոչված դաշնակցի տեսքով եւ այլն, սրանք են այն բաները, որ մենք բազմիցս ասել ենք եւ շարունակում ենք պնդել։ Անշուշտ, եթե մենք հայտնվեինք խորհրդարանում եւ դառնայինք խորհրդարանական ուժ, մեզ դա ավելի հեշտ կլիներ երկիրը այդ ուղղությամբ տանել, բայց հենց այդ պատճառով եղավ քաղաքական պատվեր, որ ազգային ժողովրդավարական բերվերը չպիտի հայտնվի խորհրդարանում։ Մենք ունենք նման տեղեկություններ։ Հենց այդ պատճառով ընտրությունների նախորդ իսկ օրը եղավ Կարինե Գևորգյանի հայտարարությունը, որը թիրախավորեց հենց Սասնա Ծռերին, ասելով, որ Սասնա Ծռերը պատրաստվում են հարձակվել ռուսական դեսպանության եւ ռազմաբազայի վրա։ Ուր է այդ հարձակումը։ Տիկին Կարինե Գևորգյան։ Այդ հայտարարությունը, ինչպես նաեւ Վարգոնզոյի հայտնի պարոնի այստեղ հայտնվելը, որը չգիտես ինչի լինելով ռազմական լրագրող հայտնվում է ընտրությունների օրերին Հայաստանում, ոչ պատերազմ կա, ոչ բան։ Խոսում է մեկ բանի մասին, որ դա Կրեմլի կողմից սանձազերծած պրովոկացիաներ, որտեղ Կրեմլը տեսնում էր, որ ազգային ժողովրդավարական բևեռը օր-օրի ունի ժողովրդի սատարման աճ, շարժ դեպի իրեն եւ մեծ շանսեր ունի հայտնվել խորհրդարանում, այդ պրովոկացիոն քայլերով Կրեմլը նպատակ էր հետապնդում ժողովրդին հերթական անգամ վախեցնել եւ ապա կողմնորոշելով հերու պահել այդ ուժի օգտին քվեարկելուց։ Սա պարզ քաղտեխնոլոգիական մեթոդներ են, որոնք մենք տեսնում ենք։ Այնուամենայնիվ, ես շարունակում եմ պնդել, որ գիտեք, իմ տարիքի եւ տարիքով ավելի բարձր մարդիկ կհիշեն, որ 1991 թվականի մարտ ամսին Միխայել Գորբաչովը խոսում էր նոր խորհրդային պայմանագիր կնքելու, Obnovленный союзный договор եւ այլն, հարակվե արեց, դրական արդյունքներ նկարեց եւ այլն։ Եթե մարտ ամսին որևէ մեկին այստեղ այսպես ասուլիս արվեր եւ օրինակ ես ասեի, որ սեպտեմբերին լինելու է ԳԿՉՊ-ից դեկտեմբերին խորհրդային միությունը գոյություն չի ունենալու, բոլորդ կծիծաղեիք, կհեգնայիք եւ կասեիք, որ ես հոգեկան հիվանդ եմ։ Այնպես որ ես խորհուրդ կտամ հերթական անգամ չշտապել, եզրակացություններ անել եւ սպասել մի քանի ամիս ընդամենը։
Ռուսաստանին տրված է 3-ից 6 ամիս ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխարհի համար 1 գերտերության կողմից։ Նույն Թուրքիային տրված է մի քանի ամիս ժամանակ խելքի գալու, այդ թվում նաև Կովկասում իր վարած ագրեսիվ քաղաքականության առումով։ Պարոն Արա Պապյանը կարծում եմ հիմա շատ կարևոր բան կհայտնի ձեզ, ընդամենը մի շաբաթ առաջ Ամերիկայում ստեղծված մի կարևոր կառույցի մասին, որը կոչված է լինելու զսպել Թուրքիային։ Եվ այլն եւ այլն։ Եվ բոլոր գիտակից մեր հայրենակիցներից, գիտակից, ոչ թե այն մարդկանց, ովքեր որ համարում են, որ Ռոբերտ Քոչարյանը միակ տղամարդն է, Սերժ Սարգսյանը միակ պատիվ ունեցողն է, իսկ Նիկոլ Փաշինյանն այս երկրի մեսիան է, Հիսուս Քրիստոսն է, բայց գիտակից մարդկանց ես կոչ եմ անում լծվել վճռականությամբ, լավատեսությամբ, ամեն ինչ ոչ թե վերջացած է, այլ ամեն ինչ դեռ նոր է սկսվում, հարգելի հայրենակիցներ, վհատվել չկա, հոգնել չկա, պայքարելու ենք եւ հաշված ամիսներ անց առաջի հանրապետությունը վերածնվելու է։